Փետրվարի 23-ին ոստիկանության կազմակերպված հանցավորության դեմ պայքարի գլխավոր վարչության թմրամիջոցների անօրինական շրջանառության դեմ պայքարի վարչությունում ստացված օպերատիվ տվյալներն իրացնելիս վարչության ծառայողները ոստիկանության Երևան քաղաքի վարչության քրեական հետախուզության եւ Մաշտոցի բաժինների աշխատակիցների հետ Սայաց Նովա Խանջյան փողոցների խաչմերուկից թմրանյութ պահելու կասկածանքով մեքենայով հանդերձ բերման ենթարկեցին Երևանցիներ 45-ամյա Արթուր Խաշիբաբյանին, 44-ամյա Տիգրան Սարգսյանին 33-ամյա Վահագն Հակոբյանին։ Հակոբյանի մոտից ոստիկանները հայտնաբերեցին մարիխուանա թմրամիջոցի նմանվող դեղնականաչավուն զանգվածներ։ Հայտնաբերվածն ուղարկվել է փորձաքննության, քննությունը շարունակվում է։ Ըստ ոստիկանության օպերատիվ հաղորդագրությունների ամփոփագրերի փետրվարի 24-ից 25-ն ընկած ժամանակահատվածում հանրապետությունում արձանագրված մարմնական վնասվածք հասցնելու 13 դեպքից բացահայտվել է 11-ը։ Բացահայտվել է գողության 3, խարդախության 6, խուլիգանության 2, յուրացման և գույքի դիտավորությամբ ոչնչացման 1-ական դեպք։ Նախկինում կատարված հանցագործություններից բացահայտվել է սպանության 1 և գողության 2 դեպք։ Անցած 1 օրվա ընթացքում հանրապետությունում արձանագրվել է ճանապարհատրանսպորտային 4 պատահար, ինչի հետևանքով 4 մարդ ստացել է տարբեր աստիճանի մարմնական վնասվածքներ։ Փետրվարի 24-ին երեկոյան ժամը 8-ի սահմաններում ճանապարհային ոստիկանության առաջին սպայական գումարտակի ծառայողները պահպանվող հատուկ տարածք են տեղափոխել Porsche Cayenne Magnishi M001 NM163 ռուսական համարանիշով ավտոմեքենան։ Պարզվել է, որ նշված մեքենան հաշվառված է Հայաստանում, սակայն մեքենային փակսված են ռուսական համարանիշեր։ Ճանապարհային ոստիկանությունը զգուշացնում է, այս առարկի համար վարչական իրավախախտումների վերաբերյալ օրենսգրքի 123-րդ պրիմ 5 հոդվածի 4-րդ մասով փոխանիված համարանիշերով տրանսպորտային միջոցը վարելու համար նախատեսված է առաջին անգամ վարչական պատասխանատվություն 200 000 դրամի չափով, 1 տարվա ընթացքում կրկնվելու դեպքում 400 000, իսկ 3-րդ անգամ բացի 600 000 դրամ տուգանքից օրենքը նախատեսում է նաև մեքենա վարելու իրավունքից 1 տարով զրկում։ Հավելենք նաև, որ ըստ տեղեկությունների կան մարդիկ, որոնք օգտագործում են կեղծված համարանիշեր և տրանսպորտային միջոցի հաշվառման կեղծված վկայագրեր, իսկ նման խախտումների համար արդեն նախատեսված է քրեական պատասխանատվություն քրեական օրենսգրքի 325-րդ հոդվածի հատկանիշներով։ Փետրվարի 26-ին ուղիղ կապի ընթացքում ոստիկանության ներքին անվտանգության վարչության պետ, ոստիկանության գնդապետ Վահե Հարությունյանը կպատասխանի քաղաքացիների հեռախոսազանգերին։ Հարցերը կարող եք ուղղել ոստիկանության ծառայողների անօրինական գործողությունների, այդ թվում իրավախախտումների, ինչպես և հակահասարակական արարքի մասին հաղորդում կամ հայտարարություն չընդունելու, ոստիկանության ծառայողների կողմից ոչ օբյեկտիվ հետաքննություն կատարելու, քաղաքացիների նկատմամբ ոչ հարգալից վարքագիծ դրսևորելու, դիմում ողոքներն օրենքով սահմանված կարգով չգրանցելու, դիմումներին պատշաճ ընթացք չտալու, ոստիկանության տարածքային ստորաբաժանումներում քաղաքացիների նկատմամբ անհարկի քաշքշուկներ ստեղծելու վերաբերյալ։ Զանգարել ժամը 15-ից մինչև 17-ը 010 59 60 54 հեռախոսահամարով։ Փետրվարի 20-ին ոստիկանության Երևան քաղաքի վարչությունում կայացավ սեմինար դասախոսություն, որը վարում էր ոստիկանության կրթահամալիրի ակադեմիայի քրեական դատավարության ամբիոնի պետ, ոստիկանության փոխգնդապետ Արտակ Հովանեսյանը։ Դասախոսության նպատակը վարչության ենթակա ստորաբաժանումների, ոստիկանության հետաքննության բաժանմունքների ծառայողների տեսական և գործնական գիտելիքների համադրումն ու մասնագիտական հմտությունների ամրապնդումն էր։ Մասնավորապես խոսվեց քրեական գործ հարուցելու, հետաքննությունը որպես նախնական քննության փուլ և հետաքննության փուլում կատարվող անհետաձգելի քնչական գործողությունների մասին։ Արտակ Հովանեսյանը հանգամանորեն վերլուծեց Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության և քրեական օրենսգրքերի ընդհանուր մասերի մի շարք դրույթներ։ Ոստիկանության ծառայողները հարցու պատասխանի միջոցով իրենց գործնական աշխատանքում ծագող խնդիրներն ու վիճահարույց հարցերը ներկայացրին ընդհանուր քննարկման և ստացան սպառիչ պատասխաններ։ Սեմինար դասախոսությունն ամփոփեց ոստիկանության Երևան քաղաքի վարչության պետի տեղակալ ոստիկանության փոխգնդապետ Անդրանիկ Իսկանդարյանը։
Հետրվարի 23-ին ոստիկանության քանաքեր Զեյթունի բաժնում վետերանների խորհրդի հրավերով հյուրընկալվել էր Արցախյան ազատամարտի հերոս գեներալ-մայոր Արկադի Տեր Թադևոսյանը։ Ոստիկանության քանաքեր Զեյթունի վետերանների խորհրդի նախագահ Գիմ Արաքելյանը ներկաներին ծանոթացրեց լեգենդար կոմանդոսի անցած ուղին և ռազմահայրենասիրական դաստիարակության ամրապնդմանն ուղված վերջին տարիների նրա աշխատանքներին։ Արկադի Տեր Թադևոսյանը պատմեց ազատամարտի հաղթական ընթացքի դժվարությունների և դրանք հաղթահարելու իր և զինակից ընկերների կամքի մասին։ Մանրամասնեց Շուշիի ազատագրման իր ղեկավարած հարսանիք լեռներում հայտնի օպերացիան։ Ընդգծեց ազատամարտին մասնակցած ոստիկանական ջոկատների խիստ կարևորությունն ու դերը հաղթական պայքարում։ Գեներալն անդրադարձավ նաև հանրապետության սահմաններին տիրող ներկայ իրավիճակին, պատասխանելով ոստիկաններին հետաքրքրող հարցերին։